Էրդողանը հանդես եկավ շատ սուր եւ կոշտ հակառուսական հայտարարությամբ։ Slim.am-ը գրում է. Մարդկությունը դեռ չի կարողացել լուծել մեր ժամանակի գլոբալ խնդիրները։ Այս մասին Անտալիայում երկրորդ դիվանագիտական ֆորումի բացման ժամանակ հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Տեղեկացնում է Slim News-ը։ Պատերազմները, ահաբեկչությունը, սովը, աղքատությունը եւ կլիմայի փոփոխությունը շարունակում են մնալ միջազգային հանրության օրակարգում, ասել է Թուրքիայի ղեկավարը։ Թուրքիայի ղեկավարը շադրություն է հրավիրել Սևծովյան տարածաշրջանում լարվածության կտրուկ աճի վրա։ Այն փաստը, որ նախորդին Անտալիայում սկսվել են բարձր մակարդակի բանակցությունները Ռուսաստանի Դաշնության եւ Ուկրաինայի միջև, հաստատում է, որ ֆորումը մոտենում է իր նպատակին։ Եթե 2014 թվականին միջազգային հանրությունը միասնական ճակատով հանդես գալ Ղրիմի անարդար բռնակցման դեմ, ապա այսօր իրավիճակն այլ կլիներ, ասել է Էրդողանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ընդգծել է, որ արևմուտքն արդար պայքարում միայնակ է թողել Ուկրաինային։ Էրդողանը Ուկրաինային անվանել է Թուրքիայի բարեկամ եւ հարևան, ընդգծելով, որ Անկարան չի ընդունում ագրեսիվ քայլերը տարածաշրջանում։ Ըստ Էրդողանի, ստեղծված իրավիճակում սխալ է Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հակասությունների յուղ լցնել կրակի վրա։ Մարդկությունը պետք է ձգտի խաղաղության, ոչ թե պատերազմի։ Չի կարելի կրակ լցնել երկրների միջև առկա հակասությունների մեջ։ Դա ոչ մի կողմի օգուտ չի բերի։ Մենք հույս ունենք ողջախոհության եւ համաձայնության բաղաժամ զինադադարի Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև։ Թուրքիան պատրաստ է իրագործելին ներդրում ունենալ տարածաշրջանում կայունության ապահովման գործում, այդ թվում Մոնտրոյի կոնվենցիայի պահանջների կիրառման միջոցով, ընդգծել է Թուրքիայի նախագահը։